Բարև ձեզ։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Սենատորները պահանջում են ճնշել Թուրքիային։ Բախումներ Քաստայքի բանտում 9 մարդ է վիրավորվել։ Լոս Անջելեսում կրկին վերադարձել են դիմակներին։ Ամերիկայում Հայաստանի դեսպանը հետ է կանչվել։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը կալանավորվել է։ Նոր կրակոցներ երասխում, Ադրբեջանը սրում է իրավիճակը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը իր աջակցությունն է հայտնում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Ղարաբաղյան հարցի խաղաղ կարգավորմանը։ Միացյալ Նահանգները հավատարիմ է կողմերին օգնելու հասնել հակամարտության հարատև կարգավորմանը, հիմնվելով Հելսինկյան եզրափակիչ ակտի ուժի չկիրառման կամ ուժի սպառնալիքի չկիրառման տարածքային ամբողջականության, հավասար իրավունքների և ժողովրդների ինքնորոշման սկզբունքների վրա։ Մեզ խորապես մտահոգում է անցյալ աշնանը Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության վերսկսման ազդեցությունը։ Հստակ գիտակցում ենք տարածաշրջանում առկա մարդասիրական կարիքները, նշել է պետքարտուղարությունը։ Ամերիկացի մի խումբ սենատորներ նամակ են հղել նախագահ Ջո Բայդենին, որպեսզի վերջինս ճնշում գործադրի և պատժամիջոցներ սահմանի Թուրքիայի վրա։ Բանն այն է, որ հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ հանրապետության օկուպացման տակ գտնվող ցանկապատված Վարոշա քաղաքը թուրքերը նորից ցանկանում են բացել, որը փակվել էր Կիպրոսի թուրքական օկուպացիայից հետո։ Այդ կապակցությամբ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների ազնաժողովի նախագահ Բաբ Մենենդեսը, դեմոկրատական Քրիս Օուեն Հոլանը և հանրապետական Մարկո Ռուբյոն նամակ են հղել Բայդենին, կոչ են անում Եվրամիության հետ միասին նախապես հստակեցնել, որ Թուրքիայի կողմից Վարոշան վերաբացելու կամ վերաբնակեցնելու ցանկացած փորձի դեպքում բազմակողմ պատժամիջոցներ կկիրառվեն, նշվում է նամակում։ Սենատորները նշել են, որ Թուրքիան իր ծրագրերով անտեսում է ՄԱԿ-ի և Եվրախորհրդարանի այս հարցով կոչերը։ Դրա հետ մեկտեղ 11 ամերիկացի սենատորներ հայտարարություն են արել, որտեղ քննադատել են թուրքական կողմի ծրագրերը և կոչ են արել Ջո Բայդենին օգտագործել իր բոլոր լծակները Թուրքիայի վրա ճնշում գործադրելու և Անկարայի անօրինական ծրագրերը խափանելու համար։ Ամերիկան և Գերմանիան միասին կաշխատեն ՆԱՏՕ-ի արևելյան Եվրոպայի երկրները ռուսական ագրեսիայից պաշտպանելու համար։ Այս մասին հայտարարել է նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տանը Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ համատեղ մամուլի ասուլիսին։ Նրա խոսքով ինքն իր մտահոգությունն է հայտնել հյուսիսային հոսք երկու ռուսական գազատարի կապակցությամբ։ «Մենք համատեղ կպաշտպանենք ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցներին ռուսական ագրեսիայից արևելյան թևում», ասել է Բայդենը։ «Մինչ ես վերահաստատեցի իմ մտահոգությունները հյուսիսային հոսք երկուսի վերաբերյալ, ես և կանցլեր Մերկելը միանգամայն համակարծիք ենք այն համոզման մեջ, որ Ռուսաստանի էներգետիկ ռեսուրսները չպետք է որպես զենք օգտագործվեն հարևաններին հարկադրելու կամ սպառնալու համար»։ Մերկելը ի պատասխան հայտարարել է, որ Եվրոպան կարող է մի շարք գործիքներ օգտագործել, այդ թվում պատժամիջոցներ, եթե Ռուսաստանը բարեխիղճ չլինի Ուկրաինայի նկատմամբ։ Դեմոկրատները նոր ծրագիր են ուզում։ Սենատում դեմոկրատական մեծամասն առաջնորդ Չակ Շումարը օրենսդիրներին կոչ է արել առաջընթաց գրանցել ենթակառուցվածքների մասին 1.2 տրիլիոն դոլարանոց երկուսակցական օրինագծի ընդունման ուղղությամբ, կոչ արել ավելի լայն նախագիծ ընդունել, որի արժեքը կհասնի 3.5 միլիարդ դոլարի։ Շումարի խոսքով նախնական ընթացակարգային քվեարկությունը կայանալու է հաջորդ չորեքշաբթի։ Օրինագծի տեքստի վրա աշխատանքը դեռ չի ավարտվել։ Երկու կուսակցություններից ավելի քան 20 սենատորներ վերջին շաբաթների ընթացքում փորձում են համաձայնել Հայնության հանգել նախագծի շուրջ, որով ենթադրվում է ֆինանսավորել նոր ճանապարհների, կամուրջների, նավահանգիստների և ենթակառուցվածքային այլ շինությունների կառուցումը։ Օրինագծին կողմ է նաև նախագահ Ջո Բայդենը, որպեսզի օրինագծի հարցով աշխատանքը շարունակվի, հարկավոր է, որ դրան կողմ քվեարկեն 60 սենատորներ, այսինքն առնվազն 10 հանրապետականներ պետք է միանան դեմոկրատների նախաձեռնությանը։ Դա, սակայն, բարդ է լինելու։ Աշխատանքային խմբում հանրապետականների ղեկավար Ռաբ Պորտմանը նշել է, թե չեն քվեարկի, եթե տեքստը մինչև չորեքշաբթի
պատրաստ չլինի։ Մինչդեռ դեմոկրատները փորձում են անցկացնել հենց 3.5 տրիլիոն դոլարանոց նախագիծը, որը ներառում է նաև կլիմայական փոփոխությունների դեմ պայքարը և սոցիալական ծառայությունների ծախսերի ավելացմանը։ Սենատում հանրապետականների առաջնորդ Միչ Մքանլը հայտարարել է, թե հանրապետականներն ամբողջ կազմով դեմ կքվյարկեն լրացուցիչ ծախսերի դեմ, քանի որ 3.5 տրիլիոն արժեքով ծրագրի համար դեմոկրատները ցանկանում են բարձրացնել հարուստ ամերիկացիների և կորպորացիաների հարկերը։ Իդեպ այդ պայքարում դեմոկրատները խնդիրներ չեն ունենա, նրանց հարկավոր կլինի 50 սենատորների և փոխնախագահ Հերիսոնի վճռորոշ ձայնը, օրինագիծն անցկացնելու համար։ Բայդենը ինքն էլ է հակված մինչև վերջ պնդելու 3.5 տրիլիոնի հասնող իր ծրագիրը և հանրապետականներին փաստի առջև է կանգնեցնելու։ Մանավանդ դեմոկրատներին հաջողվել է փոխհամաձայնության հասնել բյուջեի նախագծի շուրջ և այժմ նրանք հարբած են իրենց հաջողությունից, ցանկանում են ավելի ամրապնդվել։ Սենատում դեմոկրատական խմբավորման առաջնորդ Չակ Շումերը կօգտագործի իր ազդեցությունը, որպեսզի մարիխուանայի արգելքի չեղարկումը դարձնի գլխավոր առաջնահերթություն։ Ես մեծամասնության առաջին առաջնորդն եմ, որն ասել է, որ ժամանակն է չեղարկել մարիխուանայի դաշնային արգելքը, և որպես մեծամասնության առաջնորդ ես պատրաստվում եմ առաջ տանել այդ հարցը և դարձնել այն առաջնահերթություն Սենատի համար, ասել է Շումերը։ Ավելի վաղ Շումերը ներկայացրել է օրինագիծ կանեփի վարչարարության և հնարավորությունների մասին, որը կչեղարկի կանեփի դաշնային արգելքը և թույլ կտա համապատասխան ձեռնարկություններին, որոնք զբաղվում են կանեփով, հասանելիություն ստանալ ֆինանսական ծառայությունների նկատմամբ, ինչպիսիք են բանկային հաշիվները և փոխարությունները։ Մարիխուանայի օրինականացումը մեծ իմաստ ունի, ասել է Շումերը։ Մի շարք նահանգներ, այդ թվում Նյու Յորք նահանգը, վերջերս օրինականացրել է մարիխուանան։ Վախճանի մասին կանխատեսումները չեն կատարվել և ոչ մի նահանգում։ Ֆլորիդա նահանգի Սերֆսայդ քաղաքում բնակելի շենքի փլուզման հետևանքով զոհվածների թիվը հասել է 97-ի այս մասին, հուլիսի 14-ին հայտնել է Մայամի-Դեյդ շրջանի ղեկավարը։ Նա նաև նշել է, թե որոնողական գործողությունները մոտենում են ավարտին։ Անհայտ է մնում 12 մարդու ճակատագիրը։ Սերֆսայդ քաղաքում 12 հարկանի բնակելի շենքի փլուզումը տեղի ունեցել հունիսի 24-ի գիշերը։ Միջադեպի պատճառները պարզվում են։ Առաջին օրը փլատակներից դուրս է բերվել 37 մարդ, սակայն դրանից հետո ողջ մնացածներին չեն գտել։ Արտակարգ պատահարից 13 օր անց իշխանությունները որոշել են դադարեցնել փրկարարական գործողությունը, նահանգում ուժգին քամիների պատճառով և մինչ օրս տեղում փնտրում էին զոհվածների մարմինները։ Սերիական մարդասպանը բանտում հարձակվել էր պահակի վրա։ Ֆլորիդայի Մարջերի Սթոնմեն Դագլաս միջնակարգ դպրոցում 17 մարդու սպանած Նիկոլաս Կրուսը բանտում հարձակվել է պահակի վրա։ Դեպքը տեղի է ունեցել դեռևս 2018 թվականի նոյեմբերին, սակայն այդ մասին միայն այժմ դատարանի դահլիճում են հայտնել։ Կրուսը, որը իրեն մեղավոր էր ճանաչել կանխամտածված սպանությունների 17 դրվագներով, կարող է դատապարտվել մահապատժի, իսկ բուն դատաքննությունը մեկնարկելու է սեպտեմբերին։ Երեկ նա կանգնել է դատարանի առջև իր փաստաբանների պահանջով գնահատելու նրա առողջական վիճակը։ Իրավապահները տեսագրություն են ցածրել, թե ինչպես է մարդասպանը վիճում պահակի հետ 2018 թվականի նոյեմբերի 13-ին։ Տեսագրության մեջ երևում է, թե ինչպես է նախնամիջնամատ ցույց տալիս նստած սերժանտ Ռայմոնդ Բելտրանին, ապա հարձակվում նրա վրա։ Քաշքշուկի ժամանակ Բելտրանին հաջողվել է հարվածներ հասցնել Կրուսին, ապա ձեռնաշղթաներ հագցնել։ Դրանից հետո Կրուսին տեղափոխել են Բրոդ Քաունթի բանտի մենախուց։ Փաստաբանները պահանջում են Կրուսին ֆիզիկապես և հոգեպես անմեղսունակ ճանաչել։ Մինչդեռ դատախազությունն այս տեսագրությամբ ապացուցել է, որ նա բավական լավ է կողնորոշվում տարբեր իրավիճակներում և ֆիզիկապես էլ ամուր է։ Դեռևս սպանությունից հետո դպրոցի աշակերտների վրա հրազենով հարձակման մեջ կասկածվող 19-ամյա Նիկոլաս Կրուսը խոստովանել էր կատարածը։ 2018 թվականի փետրվարի 14-ին դպրոցում տեղի ունեցած հրաձգության զոհ է դարձել 17 մարդ, 5 վիրավորներ, որոնց ընդունել էր տեղի հիվանդանոց, ծայրահեղ ծանր վիճակում են եղել, ընդամենը վիրավորվել է 14 մարդ։ 19-ամյա Կրուսն ավելի վաղ եղել է այդ դպրոցի աշակերտ, սակայն հեռացվել է կարգապահության խախտման պատճառով։ Հարցականության ընթացքում Կրուսը ոստիկանությանն ասել է, թե սկսել է գնդակահարել դպրոցականներին, որոնց տեսել է միջանցքում և դպրոցի տարածքում։ Նա պատմել է, որ երբ նրանք սկսել են փախչել, որոշել է նետել իր AR-15 հրացանը և բաճկոնը, որ խառնվի ամբոխի հետ։ Դատախազությունն այժմ մտադիր է մահապատժի հասնել նրա համար։ Դատական լսումները պետք է սկսվեին անցած տարվա հունվարին, սակայն հետաձգվել են կորոնավիրուսի պատճառով և այժմ կմեկնարկեն սեպտեմբերին։
Արևմուտքում մոլեգնող հրդեհները արդեն տարածվել են 12 նահանգներում, բազմաթիվ շրջաններ էլ բերվել են բարձր պատրաստականության վիճակի։ Bootleg Fire հրդեհը արդեն ավելի մեծ տարածք է զբաղեցրել, քան ամբողջ Նյու Յորքն է։ 3 տարի առաջ խոշոր հրդեհից ամբողջությամբ ոչնչացած և վերականգնված Paradise քաղաքի մոտ մոլեգնող հրդեհը նորից սպառնալիք է ստեղծել քաղաքի համար։ 2018 թվականի հրդեհը 86 կյանք էր խլել և այսօր կրկին վտանգ է սպառնում։ Բյուտ քաունթի պաշտոնյաները տարհանման նախազգուշացում են տարածել։ Այս պահին արևմուտքում ամենախոշոր հրդեհներն են Bootleg, Sugar, Snake River Complex, Rafael, Dry Gulch անունը ստացած հրդեհները։ Քաստեյքի Pitches քրեակատարողական հիմնարկից 9 մարդու տեղափոխել են հիվանդանոց, սպահակները և 2 դատապարտյալները վիրավորվել են վիճաբանության ընթացքում։ Los Angeles County Sheriff-ի գրասենյակի փոխանցումը դեպքը տեղի ունեցել 3 ցերեկը, երբ բարեկները սկսել են խուզարկել դատապարտյալների թաքստարանները։ Այդ ժամանակ էլ դատապարտյալները հարձակվել են պահակի վրա։ Անվտանգության ծառայությունը արդյունքաբեր գազ է օգտագործել մոտ 25 դատապարտյալներին հանգստացնելու համար։ Տուժածներին տեղափոխել են հիվանդանոց, նրանց կյանքին այժմ վտանգ չի սպառնում։ Բանդ մեծ ուժեր են բերվել, որոնք 2 ժամում վերահսկողության տակ են վերցրել իրավիճակը։ Ներկայումս քննում են ծեսկրտուքի պատճառները։ Ոստիկանությունը հետաքննում է հրազենով հանցագործությունների մի քանի դեպքերը, որոնք տեղի են ունեցել Հարավային Կալիֆոռնիայում։ Քննիչները նշում են, թե դեպքերը իրար հետ կապված չեն, բայց մտահոգիչ է մի գիշերում նման քանակությունը։ Glassell Park-ում Rite Aid դեղատանը մի տղամարդու են գնդակարել։ Ժամանած ոստիկանները արձանագրել են նրա մահը։ Նախնական տվյալով սպանվածը դեղատան աշխատակիցն է, իսկ այդ դեպքով 2 անձանց են կասկածում, որոնք վազելով փախել են դեպքի վայրից։ Կեսգիշերին մոտ էլ ոստիկանները ազանգով մեկնել են Long Beach, որտեղ հրազենային վնասվածներով մի կնոջ են գտել։ Նրան տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ Մեկ այլ դեպք էլ է գրանցվել Los Angeles County-ում։ Ոստիկանները մեկնել են Florence և Atlantic ավենյուների խաչմերուկ։ Տուժածին ևս տեղափոխել են հիվանդանոց, որտեղ նա մահացել է։ Բոլոր դեպքերում կասկածյալները հետախուզման մեջ են։ Լոս Անջելեսում կրկին վերադարձել են դիմակներին։ Դիտենք Դավիթ Խողազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ամերիկայի ամենամեծ քաունթիում դիմակների կրումը կրկին պարտադիր կդառնա։ Այդ պահանջը կապված է համավարակի վարակման ցուցանիշների աճի հետ։ Քաունթիում, ինչպես եւ ողջ երկրում, ավելացել են կորոնավիրուսի դելտա տարատեսակով վարակման դեպքերը։ Դեռ հունիսի 15-ին Լոս Անջելեսը հայտարարել էր սահմանափակումները վերացնելու մասին, իսկ դրանից հետո համաճարակային իրավիճակը սկսել էր սրվել։ Լոս Անջելես քաունթիում հիվանդացության դեպքերի արագ և կայուն աճը պահանջում է վերականգնել անհատական պաշտպանության միջոցների պարտադիր օգտագործումը, հայտարարել է բժիշկ Մանթու Դայվիսը, 10 միլիոն բնակչությամբ քաունթիի առողջապահական վարչության աշխատակիցը։ Նա հայտարարել է, թե քաունթիի տարածքում օրական վարակման դեպքերն աճում են և վաղուց հատել են հազարի սահմանը։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է մասնակցություն ունենա վարակի տարածման դեմ պայքարում, նշել են նա։ 3 Լոս Անջելեսում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 1537 նոր դեպք, իսկ հոսպիտալացումների մակարդակը գերազանցել է 400-ը։ Եվ այժմ դիմակների պարտադիր կրումն ուժի մեջ է մտնելու հուլիսի 18-ից։ Մանթու Դեյվիսը չի բացառել, որ քաունթիում նոր սահմանափակումներ սկսեն մտցնել, եթե իրավիճակը չկարգավորվի։ Լոս Անջելեսում բազմաթիվ մարդիկ դադարել էին դիմակ կրել, այդ թվում շինություններում, հաշվի չառնելով, որ միլիոնավոր չպատվաստված անձ կան։ Լոս Անջելես քաունթիի 17 միլիոն բնակիչներից առաջին պատվաստումը ստացել է միայն 5.7 միլիոն մարդ, որից 2 դեղաչափ ստացել է 4.7 միլիոնը, իսկ 425,000-ը Johnson & Johnson-ի մեկ անգամյա պատվաստումը։ Միացյալ Նահանգներում այժմ օրական 25,300 նոր դեպքեր են ի հայտ գալիս, ինչը կրկնակի գերազանցում է նախորդ շաբաթվա ցուցանիշը։ Ընդհանուր առմամբ վարակման դեպքերի աճը գրանցվել 48 նահանգներում։ Ուստի իշխանությունները մտավախություն ունեն, որ երրորդ ալիքը կարող է լրջորեն տարածվել, իսկ երկրում պատվաստումների ընդհանուր ցուցանիշը հազիվ գերազանցել է 70%-ը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։
Աչկերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Skin tags are embarrassing, uncomfortable, and pop up everywhere. Well, now you can put an end to those ugly skin tags and remove them at home with Hemvana N-Tag, the revolutionary skin tag remover. Simply brush it on and the skin tags fade away and fall off and stay off while the surrounding area stays nice and smooth. N-Tag works for all skin types and is gentle enough for sensitive areas, including your face and neck. And Hemvana N-Tag is enriched with hemp seed oil for added moisture, plus all natural turmeric and aloe. So stop living with ugly, embarrassing skin tags. Get Hemvana N-Tag with over 50 applications for only $29.99. But when you order now, you can double the offer. Just pay a separate fee, and we'll give you a full money-back guarantee. This offer is not available on Amazon. Order now. Call 1-800-503-3226. That's 1-800-503-3226. Call or visit getntag.com. So call 1-800-503-3226 now. Tamara Pakhpagak, միակ պախպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պախպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պախպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պախպաղակ, Tamara Pakhpagak, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Վարուժան Ներսեսյանը հետ է կանչվել Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանի պաշտոնից եւ նշանակվել դեսպան Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորություններում 3 տարի ժամկետով։ Համապատասխան հրամանագրերը նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ։ Ներսեսյանը Ամերիկայում Հայաստանի դիվանագիտական առաքելությունը ղեկավարում էր 2018 թվականի հոկտեմբերից։ Նշենք, որ Ամերիկայում դեսպանի պաշտոնում նշանակվելու է Իմ Քայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Այսօրվա մեկ այլ հրամանագրով, որը նույնպես հրապարակված է Հայաստանի նախագահի պաշտոնական կայքեջում, Ձյունիկ Աղաջանյանը հետ է կանչվել Ինդոնեզիայում, Մալայզիայում եւ Սինգապուրում Հայաստանի դեսպանի պաշտոնից։ Աղաջանյանը Ինդոնեզիայում Հայաստանի դեսպան էր նշանակվել 2018-ի մարտին, մինչ այդ շուրջ 7 տարի ղեկավարել է Հայաստանի դիվանագիտական առաքելությունը Նիդերլանդներում։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը կալանավորվել է, այս մասին լրագրողների զրույցում ասաց Արուշանյանի պաշտպան Արմեն Մելքոնյանը։ Նրա խոսքով իր պաշտպանյալի դեմ ցուցմունք է տվել Կարահունջի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանը։ Մի անձի հակասական ցուցմունքով գլխատում են մի ամբողջ համայնքի եւ այդ մի ցուցմունքով կարող են մարդուն կալանավորել, ասել է Մելքոնյանը։ Նշենք, որ Հայաստան դաշինքից падգամավորի թեկնածու Արուշանյանին մեղադրում են ընտրակաշարկ բաժանելու մեջ։
այսօր ձերբակալվել է նաև Սիսիանի համայնքապետ նույն դաշինքից թեկնածու Արթուր Սարգսյանը։ Նրան էլ մեղադրում են լիազորությունները չարաշահելու և փաստաթղթեր կեղծելու մեջ։ Միջնորդություն է ներկայացվել դատարան կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ։ Հայաստանի տարածքում օրերս կորած երկու հայ զինծառայողները հայտնվել են ադրբեջանական կողմում։ Զինծառայողները մոլորվել են և հայտնվել ադրբեջանական կողմում։ Բանակցություններ են ընթանում նրանց հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ հուլիսի 14-ի լուսադեմին Մարախուղի պայմաններում ամրագծված զինվորական ավտոմեքենայով ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում կորել է կապը Հայաստանի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասի զինծառայող Արթուր Նալբանդյանի և վարորդ Արամայի Ստորոզյանի հետ։ Ըստ պաշտպանության նախարարության զինծառայողները եղել են առանց զենքի։ Նոր կրակոցներ երասխում, Ադրբեջանը սրում է իրավիճակը։ Այսօր առավոտյան ժամը 11-ից ադրբեջանական զինուժը կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում հայկական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանության գերատեսչությունից տեղեկացնում են, հայկական ստորաբաժանումները հակազդող գործողությունների են դիմել, զոհեր, վիրավորներ չկան։ Երասխ համայնքի ղեկավար Ռադիկ Օղիկյանն ասում է, գիշերը հանգիստ էր, առավոտյան էլ գյուղում կրակոցի ձայներ է լսել։ Երասխում 157 ընտանիք է ապրում, երեխաներին գյուղից չեն հանել, մարդիկ իրենց գործին են, ասում է համայնքապետը։ Երկու օր առաջ նույն ուղությամբ ադրբեջանական զինուժը կրակ է բացել սպանվել է 38-ամյա պայմանագրային զինծառայող Սամվել Ալավերդյանը։ Պաշտպանության նախարարությունը վերջին օրերին ամենօրյա ռեժիմով է անդրադառնում հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակին։ Հիմնականում հերքում են պաշտոնական Բաքվի հրապարակումները, թե հայկական կողմը կրակ է բացել սահմանի մեկ գեղարքունիկի մեկ տավուշի մարտական հենակետերից։ Հայկական զինված ուժերը հրադադարի պահպանության ռեժիմը չեն խախտում, անհրաժեշտության դեպքում իրականացնում են միայն հակառակորդին հակազդելու գործողություններ, ճշտում է պաշտպանության նախարարությունից։ Վերջին օրերին կրակահերթի ձայներ են լսվում Ադրբեջանի հսկողության տակ անցած Շուշիից։ Հունիսի 13-ից սկսած այդ ձայները հասնում են նաև Ստեփանակերտի Արմենավան թաղի բնակիչներին, թաղամասը կպած է Շուշիին։ Արցախի օմբուդսմենը մի քանի օր է ահազանգում է, ադրբեջանական կողմը կոպտորեն խախտում է հրադադարի մասին երրակողմ հայտարարությունը, Արցախի խաղաղ բնակիչներին պահում է վախի և լարվածության մեջ։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը կրակահերթը Շուշիում երասխի սահմանին փոխկապակցված է համարում։ Այդ երկիրը չի փոխել իր ծրագրերն ու զգացմունքները ոչ Հայաստանի, ոչ էլ Արցախի նկատմամբ, շեշտում է Բաբայանը։ Ըստ Արցախի արտգործնախարարի, Ադրբեջանը նոր Զանգեզուրյան ճակատ է բացել, Զանգեզուրյան միջանցքի շրջանառության մեջ դնում, տնտեսական շրջան են ստեղծում։ Բաբայանը վստահ է, այդ երկիրը նույն անփոփոխ նպատակն ունի՝ ոչնչացնել հայոց պետականությունը, ուրիշ ոչ մի գերնպատակ չունի։ Անտարիո նահանգի Բերի քաղաքում մոլեգնող պտտահողմի հետևանքով առնվազն 8 մարդ է տուժել։ Տեղի իշխանությունների տվյալներով պտտահողմը տասնյակ բնակելի տներ է վնասել Բերի ծայրամասային շրջաններում, որը Թրանտոյից 115 կիլոմետր հյուսիս է գտնվում։ Բացի այդ, շրջվել են ավտոմեքենաներ, տապալվել ծառեր, ցանկապատներ, տարբեր շինություններ։ Տվյալներ կան առնվազն 8 տուժածների մասին։ Քաղաքի իշխանություններն արդեն հայտարարել են, որ զոհերի մասին տեղեկություններ չկան։ Պտտահողմը ձևավորվել է մի քանի շաբաթ առաջ Անտարիայում հաստատված շոկ եղանակի ֆոնին։ Կիպրոսի արաբնյա պահպանության նավը հարձակման է ենթարկվել կղզու հյուսիսարևմուտքում Թայլիրիա շրջանում գտնվող Թուրքիայի արաբնյա պահպանության ծառայության կողմից։ Դեպքը տեղի ունեցել այսօր վաղ առավոտյան, ոչ ոք չի տուժել։ Կիպրոսի արաբնյա պահպանությունը պարեկություն էր իրականացնում Կատո Պիրգոսի արաբնյա տարածքում, նավի վրա կար 3 մարդ։ Տեղական ժամանակով մոտ 3:30-ին նավը նկատել էր Թուրքիայի արաբնյա պահպանության նավը, այն գտնվում էր Կատո Պիրգոս նավահանգստից 11 մղոն հեռավորության վրա։ Թուրքական մոտորանավը սկսել էր հետապնդել կիպրական նավը և կրակ էր բացել դրա վրա։ Թուրքիայի արաբնյա պահպանությունը ընդհանուր 4 նախազգուշական կրակոցեր արձակել և հետապնդել է կիպրական նավին, մինչ նավահանգիստ մտնել է։ Կիպրոսի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Խրիստոս Պիերիսը հաստատել է միջադեպի մասին տեղեկությունը և այն լուրջ է անվանել։ Նոր տվյալներ Հայիթիի իրավիճակից։
Հայթիում ձերբակալված ամերիկյան քաղաքացի Քրիստիան Էմանուել Սանանը, որին իրավապահները կասկածում են Հայթիի նախագահ Ժովենել Մոյզի սպանության գործողությունը իրականացնելու համար, իշխանության գալու ծրագրեր ուներ եւ անձնական թիկնազոր էր ձևավորում, որը պետք է վերահսկեր իր անվտանգությունն այս գործողության իրականացման ընթացքում։ Այս մասին գրում է The Washington Post-ը, փաստաթղթերի, ինչպես նաեւ այդ պլաններին քաջատեղյակ մարդկանց վկայությունների հղումով։ Հայթական ցակմամբ Սանանը գործողությունը նախապատրաստում էր գտնվելով Ֆլորիդա նահանգում։ Այնտեղ նա ակտիվորեն մարդկանց է հավաքել, հայտարարելով, թե մշակում է Հայթիի վերակառուցման լայնածավալ ծրագիր, որի արդյունքում մինչև 83 միլիարդ դոլար ներդրումների միջոցով հանրապետությունը պետք է դուրս գա աղքատությունից և ձեռք բերի ժամանակակից ենթակառուցվածքներ։ Սանանը ներկայացել է միաժամանակ որպես բժիշկ և հոգևորական տեղի երկու գործարանների ներդրող Վալտեր Վեյնտեմիլի և անվտանգության ապահովման ծառայություններ մատուցող ընկերության ղեկավար Անտոնիո Ինտրիագոյի հետ հաջող գործարանների կնքելու համար։ Նրանք պետք է անհրաժեշտ ֆինանսավորում և թիկնազոր դրամադրեին, որը կապահովեր ամերիկացու անվտանգությունը մինչ նրա նախագահի աթոռը զբաղեցնելը։ Խոսքը ընդհանուր ավելի քան 860 000 դոլար հատկացնելու մասին է։ Սակայն, ինչպես վստահեցնում են Վեյնտեմիլի ընկերության փաստաբանները, ոչ մի խոսք չի եղել նախագահի սպանության մասին։ Նրանց խոսքով Սանանը միայն մտադրություն է հայտնել Հայթիի իշխանությունը խաղաղ ճանապարհով փոխելու մասին, Հայթիի քաղաքացիների կենսապայմանները բարելավելու համար։ Հիշեցնենք, որ օրերս անհայտ անձինք գրոհել էին Հայթիի նախագահի նստավայրը, սպանել էին նրան և վիրավորել տիկնոջը։ Ավելի վաղ Կոլումբիայի պաշտպանության նախարարը հայտնել էր, որ Մոյզի սպանության համար կասկածվում են թոշակի անցած զինվորականները։ Կալիֆոռնիայի Սան Ֆրանցիսկո քաղաքում վարձակալության ամենաթանկ շուկան է։ Բնակիչները պետք է 3 անգամ ավելի վաստակեն միջին աշխատավարձից, որպիսի իրենց թույլ տան այստեղ բնակարան վարձակալել։ Ազգային բնակարանային կոալիցիան հրապարակել է ամենամյա զեկույցը, որտեղ նշել է, թե Սան Ֆրանցիսկոյում տուն վարձակալելու համար մարդը պետք է ժամում առնվազն 68.33 դոլար վաստակի։ Ընդհանուր առմամբ 1 տասնյակ ամենաթանկ քաղաքներից 8-ը Կալիֆոռնիայում են։ Սան Հոզեյում այդ ցուցանիշը կազմում է 58.6 դոլար, Սանտա Կրուզում 58.1 դոլար, Օքլենդում 45.8 դոլար, Սանտա Մարիայում և Սանտա Բարբարայում 45.6 դոլար, Սանտա Անայում և Անահայմում 44.8 դոլար, Սան Դիեգոյում 48 դոլար։ Թանկարժեք քաղաքների շարքում են նաև Մասաչուսեթսից Բոստոն և Քեմբրիջ քաղաքները 44.9 դոլար, իսկ Հոնոլուլուն միայն 11-ն է, 1 ժամվա համար 39.8 դոլար ցուցանիշով։ ԽՍՀՄ վաստակավոր մրցավար, ֆուտբոլիստ, մարզիչ Մաթեոս Մկրտչյանի տարեդարձն է այսօր։ Անվանի մրցավարը տոնում է իր ծննդյան 88-րդ տարեդարձը։ Մաթեոս Մկրտչյանը ծնվել է Աթենքում 1933 թվականին, 1946 թվականին ներգաղթել է հայրենիք, որտեղ էլ նվիրվել է ֆուտբոլին, խաղացել մի քանի թիմերում։ 1960-ից մարզել է մի քանի թիմեր, արժանացել ԽՍՀՄ վաստակավոր մարզչի կոչման, 18 տարի եղել է մրցավար, ԽՍՀՄ բարձրագույն առաջնությունում սպասարկել շուրջ 250 հանդիպումներ։ 2002 թվականի ֆուտբոլային գիտակների, լրագրողների և մասնագետների միաձայն որոշմամբ ճանաչվել է 20-րդ դարի լավագույն հայ մրցավար։ Այսօր Մաթեոս Մկրտչյանը բնակվում է Աթենքում, բայց անտարբեր չէ հայկական ֆուտբոլի հանդեպ։ Աշխարհի որ ծայրում է լինի, հետաքրքրվում է իր փորձը փոխանցում երիտասարդ սերնդին։ Մեր հեռուստաընկերության անունից շնորհավորում ենք Մաթեոս Մկրտչյանի տարեդարձը, առողջություն և նպատակների իրականացում մաղթում։ Պատմական հեղեղումներ Գերմանիայում։ Գերմանիայի պաշտպանության նախարարությունը ջրհեղեղի պատճառով երկրի արևմուտքում ռազմական աղետի ռեժիմ է հայտարարել, ինչի մասին Բեռլինում կայացած ճեպազրույցում ասել է գերատեսչության ներկայացուցիչը։ Որոշումը կայացրել է նախարարության ղեկավար Անեգրետ Կրամպ-Կարենբաուերը։ Նախարարության ներկայացուցիչը պարզաբանել է, որ Բունդեսվերի 850 զինվոր մասնակցում է աղետի հետևանքների վերացմանը։ Լրատվամիջոցների հաղորդմամբ աղետի զոհերի թիվը գերազանցել է 100-ը, եւս շուրջ 1300 քաղաքացի համարվում է անհետ կորած։
Գերմանիայում տեղատարապ անձրևները շարունակվում են երկու շաբթից։ Դրանք առաջացրել է Եվրոպայի արևմուտքում հաստատված Բերն ցիկլոնը։ Եղանակի հիմնական հարվածը հասցվել է Գերմանիայի արևմտյան եւ հարավ արևմտյան շրջաններին, որտեղ գետերը Ներարյալ Ռենոսը դուրս են եկել ափերից եւ հեղեղել փողոցները։ Վերջին տվյալներով Ռայլանդ-Ֆարց դաշտային հողում զոհվել է 63 մարդ, Հյուսիսային Ռեյն-Վեստֆալիայում 43 մարդ։ Մոտ 165,000 մարդ մնացել է առանց էլեկտրականության, Հյուսիսային Ռեյն-Վեստֆալիայում մի քանի տուն է փլուզվել։ Մենք վախենում ենք, որ զոհերի թիվը կաճի, նշել են իրավապահ մարմիններում։ Առանձնապես սաստիկ տուժել է Արվեյլերի օկրուգը Գերմանիայի արևմուտքում։ Բադ օկրուգային քաղաքի միայն Նոյենար Արվեյլերի շրջանում եղել է փրկարարների շուրջ 1000 կանչ։ Ընդդեմ օկրուգում բնակվում է 130,000 մարդ։ Բելգիայի հարավում էլ միջև 11-ի է հասել հեղեղման զոհերի թիվը, որը դարձել է ամենասաստիկը վերջին 20 տարվա ընթացքում։ Իշխանությունները հաստատել են 11 մարդու մահը, անհայտ կորած են համարվում 3 փրկարարներ, որոնց նավակը շրջվել է ցեղահոսքի մեջ։ Հեղեղումը Վալոնիայում, Բելգիայի հարավային մասում, սկսվել է հուլիսի լույս 15-ի գիշերը հզոր տեղատարապ անձրևների հետևանքով։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։